Լոռու մարզի դսեղ գյուղում տիկնիկային արվեստի գործիչների միջազգային միության հայկական կենտրոնը Յունիմա Հայաստանը արդեն 7 տարի է կազմակերպում է թումանյանական հեքիաթիոր խորագրով տիկնիկային թատրոնների միջազգային փառատոնը, դսեղը դարձնելով հեքիաթային բարի հերոսներով լեցուն գեղեցիկ բնակավայր։ Փառատոնի հանդիսավոր բացմանը ներկա գտնվելու համար դսեղի կենտրոնական հրապարակում հայ մեծանուն գրողի տուն թանգարանի բակում էին հավաքվել տոնախմբության սիրահարները։ Այս միջոցառումները ես եկել եմ իմ զավակներով մասնակցել եմ, սիրով եմ մասնակցել, դրա կարիքը մենք բոլորս զգում ենք։ Փառատոնի կազմակերպման նպատակն է նպաստել մատաղ սերնդի գեղագիտական դասյարակությանը Հայաստանի մարզերում մշակութային կյանքի աշխուժացմանը, ազգային տիկնիկային արվեստի զարգացմանն ու հանճարեղ լոռեցու ստեղծագործությունների մասսայականացմանը։ Նորությունը որն է։ Նորությունը էլ ավելի շատ խնդուն հոգիներ, էլ ավելի շատ այցելուներ, էլ ավելի շատ մասնակիցներ, սիրված և սիրելի մի տոն, որը մեկ շաբաթ ուրեմն խաղաղություն, սեր, արվեստ և տիկնիկային արվեստ է պարգևելու ցանկացողներին, ովքեր կայցելեն։ Նախորդ տարիների պես այս տարի էլ թումանյանական հեքիաթիոր փառատոնը հյուրընկալել էր թատրոններ, դերասաններ, տիկնիկավարներ ու տիկնիկագործներ։ Այստեղ լավ գյուղ է, ես սիրացի նրա բնությունը, որտև այստեղ Հովհաննես Թումանյանի գյուղն է, ես ինքս ներկայացում ունեմ այստեղ։ Շատ կուզեմ, որ միշտ լինի այսպիսի բանը, այսպիսի ուրախություն։ Փառատոնը մեկնարկեց բացօթյա թատերականացված ուրախ տոնախմբությամբ ու ներկայացումով։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Լրաբերի համար։